ցանկանայի բոլորին, որ բոլորը մի դաշին կլնեն եւ երկիրը պահեին։ Միանային իրար եւ սև ու սիպտակը վերացնեին եւ մտածեին, որ Հայաստանը կործանվում է։ Աբադ ներսնչող մենա Քոչարյանի դաշինքը։ Ով ուզում ա լինի բացի Փաշինյանից։ Պետական մտածելակերպով եւ ժողովրդին սիրող անսահման ու նվիրյալ միայն Նիկոլ Փաշինյանը։ Հիներին էլ ենք տեսա։ Ոչ մի բան չենք հասկացել, ավելի նոր մարդ որըլն էր, ինչ որտեղ մարդ հույս կապեր, որ դեպի լավ բաներ կանեն։ Չէ, ինձ համար կա Մոխրագույնի 50 երանգները, բացի իմ քայլից։ Սխալը գիտեք որն է, եթե որ մի բան ուզում եմ ճիշտ անեմ, իմոց սխալ է ստացվում, բայց եթե որ ես նպատակա սլված անում եմ դա, դա արդեն ձեզ սխալ չի, դա հանցագործությունն է։ Տարբերություն սխալի եւ հանցագործության, դա է։ Դու մտածված ես դա անում, ոչ թե այն, որ ասում ախացելի կա լուչը պալուչիլուսկ ակսիկ, դա էլ է գիտեք ով էր ասը։ Պատրաստը գցեցին Նիկոլի ջեբը, գիտեք էդ ինչ նշանակում։ Հա, ինքը մի ամիտ մարդ չէ, ինքը շատ լավ հասկանում էր, որ պատերազմը, ու 90% անխուսափելի է, ու ինչու՞ չէ, 100% անխուսափելի է, որովհետև երկու տարբերակար կա, մենք բանակցության հետևից գնալով նստում ենք, մարդ հետ խոսում ենք, ասում ենք, եկեք լավ, հա, ես ձեզ, ես մեզ հանգստանանք, կամ կողքից հիշում եք, որ ինքը ասեց տարբերակ կա, հանձնենք, ու հենց այս պահին պատերազմը կանցնենք, հիշում եք պարլամենտի ռեակցիան։ Լավ, հələ պարլամենտը մի քիչ մեկ ժողովրդի ռեակցիան։ Սա դարել էին Գարեգին Նժդե։ Սա Հռոմի Պապից ավելի կաթոլիկ են։ Գնանք փրթենք Բաքու, Մաքու, բան, չգիտեմ, Արարատ Սարի։ Հերիքա ֆանտազիաներով ապրեք, հա, ու լեգենդներով։ Այդը իր ժողովրդին եմ ասում, հերիքա ֆանտազիաներով ու լեգենդներով ապրեք։ Ինչ Տիգրան մեջ, ինչ Մասի Սար, այս եղածը հələ գնացեք Սևանալի ճնայեք ու Վանալի ճնայեք ու ամաչեք։ Բազմիցս խաված ենք։ Արդեն ոչ մի կուսակցություն էլ հավաքին էր շնչում, չգիտեմ, թե ոնց կլինի այս Էլի հույս կա Քոչարյանին, որ ինքը կկարողանա երկիրը կայուն վիճակում կանգնացնել։ Ամենայն դեպս Քոչարյանի ժամանակահատվածում դավադիր պայմանագրը չի ստորագրվել, տարածքներ չի հանձնվել, խաղաղ ապրել են։ Նախկինները ամենայն դեպս դից դավադիր քայլ չարեցին, Արցախի 73%-ը չտվին հանձինը Շուշին։ Չին ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը լրիվ հանրապետությունը դատարկեց, կատվածահարարեց ժողովուրդը, այդքան տարի տանջանքով ապրեցին այն մութ տարիները։ Քոչարյանն եկավ, մի կեր երկիրը խելքի բերեց, կայուն վիճակի կանգնացրեց։ Ու ժողովրդի ժամանակ նոր կարողացավ մի թեթև շնչել։ Ես հույս ունեմ, որ Քոչարյանը որ լինի, համիլ հողերը հետ կբերի։ Ես այդ շատ լավ գիտեմ ու պատկերացնում եմ, որ կանի։ Հերոս մարդիկ են, որտեղ են համեմատում այդ տականքի հետ։ Շեշտված երկու ուղղությամբ քաղաքականությունը զարգանում եւ այս դրությունների ժամանակ։ Մեկը թուրքա-ամերիկյան ուղղությունն է, մեկն էլ նացիոնալ ռուսական ուղղությունն է։ Այդ երկու դաշինքներն են այդ երկու ուղղությունների համար։ Ռուսաստանն էստեղ իշխի, թե ամերիկյան իր սատելիտների հետ այդ ուղղությամբ զարգանում քաղաքական աշխարհը։ Նաև Սև սպիտակը, ներկարը, նախկինը, գելերը, գելխեղտները, դրանք միջոցներ են ազգը պարակտելու համար, հին հռոմեական կայսրության բաննագրում, բաժաներ եւ տիրի։ Այս փոքրը ազգի միջև եւ պետք է բաժանենք, եւ ով պետք է տիրի, եւ բոլորն էլ ինչ որտեղ դրսում են փնտրում փրկիչին։ Այնինչ փրկությունը մեր մեջ է։ Եթե մարդ ինքը ներքուս չուզենա փրկի, ոչ մի աստված դրան չի փրկելու։ Ես ուզում եմ այն հայից եկած սերված, այն հային, որ իր Հայաստանի մասին պետք է մտածի եւ փրկությունը իր ազգի, իր միջից պետք է լինի։ Իսկ ոչ մի Ամերիկա, ոչ մի Ռուսաստան, ոչ մի Թուրքիա, այս թուրքամոլությունը որտեղից եկավ։ Սարսափելին է սա։ Պետք է ազատագրվենք, մեր փրկությունը մեր մեջից պետք է լինի։ Չկա համա այդ դավաճան սրիկաները շատ կան, աղջիկ ջան։ Շատ կան, որ չեն թողում ընտրված օրվանից անգամ խեղճը Նիկոլի հետևից։ Ես այդ քանի միջ մենակ Նիկոլին էի հավատում,
Են էլ դավաճաներով լցվեց, իր կողքերը չթողեցին, որ ինքը աշխատեր։ Ես մենակ այդքան բան կասեմ։ Իսկ եթե հավատքի մասը պահով եք ասում, ումն ենք հավատում, դրանից կամ ումը հավատանք, միակ հավատալ, որ հարկավոր է, դա Աստվածն է եւ վերջ։